Մարզպետ Արթուրն Ալբանդյանի աշխատասենյակում են Փամբակ և Ջիլիզա համայնքների ղեկավարները, Սամսոն Ուլիխանյանին և Մհեր Վարդանյանին տեղական ինքնակառավարման մարմիններում երկարատև արգասաբեր աշխատանքի և համայնքի ղեկավարման 30-ամյակի կապակցությամբ շնորհավորում է մարզի ղեկավարը։ Մարզպետը համայնքների ղեկավարներին շնորհակալություն հայտնեց բարդ և պատասխանատու աշխատանքում համապատասխան հմտություններ ցուցաբերելու և իրենց համայնքներում առկա խնդիրները հնարավորության սահմաններում պատվով հաղթահարելու համար, վերջիններիս պարգևատրեց շնորհակալագրերով և նվերներով։ 87 թվականից արդեն այդ համակարգում եք և այսօր 30 տարիների ընթացքում երևի տեսնում եք, թե որտեղ էինք ու հիմա ու ենք հասել։ Ես հիշում եմ, երբ որ դեռ համայնքի ղեկավար էի, սեփական եկամուտների կատարման առումով, որը դա ձեր պարտադիր դիազորությունների մեջ ունի, և որ 30-35% կատարողական էինք ապահովում եկամուտների, ասում էին, դե նորմալ է, էլի լավ։ Բայց հիմա արդեն 90%-ն են ընդունել։ Այս պարագայում դուք եք չարչարվել, դուք եք կարողացել ունենալ ռեալ իրատեսական բյուջե, դուք եք կարողացել սեփական եկամուտները հասցնել 100%-ի, բյուջեները մեծացնել։ Իվերջո դա մի 10-15 տարի, որ հետ եք գնում, հիշում եք երևի ինչքան էր ձեր ընդհանուր բյուջե, ու հիմա ինչքան է։ Եվ այս առաջխաղացումը չտեսնել ուղղակի տեղին չի։ Եվ դրա համար իսկ դե ուզում եմ ձեզ շնորհավորեմ, դուք արժանի եք, որովհետև ձեր գնահատականը ոչ միայն մենք, այլ հենց ձեր համայնքի բնակիչներն են տվել են իրենց քվերները տալով ձեզ, վստահելով ձեզ, որովհետև այսօր հատկապես 21-րդ դարում ամենակարևոր բանը ժողովրդի վստահությունը վայելել է։ Եվ դուք դա անում եք պատվով, երբեք ժողովրդի վստահությունը կետին չեք գցել։ Այս սուղ պայմաններում, այս դժվար պայմաններում, եթե դուք կարողանում եք իրոք հարգանք վայելել բնակության կողմից, ես ձեզ ընդամենը մի կարևոր բան կարող եմ ասել, շնորհակալություն։ Համայնքների ղեկավարներն էլ իրենց հերթին երախտագիտություն հայտնեցին մարզի ղեկավարին գնահատանքի և մշտական աջակցության համար։ Բանձահատուկ ժողովրդ և աշխատակազմ կողմերի սերը այդ դժվարությունները այլ ասեք իսկ չափ կոնե թեթևացել են։ Բոլորի շնորհակալ ենք, որ աջակցել եք, աջակցել են, որ մենք կարողացել ենք այս 30 տարիները դժվար ճանապարհը հասնել։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։